թե ինչպես են մի խումբ դեռահասներ հայոյանքներով, նվաստացուցիչ խոսքերով ծեծում մի տղայի։ Համացանցում տարածում գտավ վերջին օրվա ընթացքում։ Տուժողը այս տղաներից երկուսի հետ է նախկինում միջանձնային կոնֆլիկտ ունեցել։ Ըստ քրեական վարույթում առկա տեղեկությունների հարվածողներից մեկը 1 տարի առաջ հայոյել է տուժողին, որին ի պատասխան ապտակ է ստացել, իսկ 1 տարի հետո որոշել է պատասխանել ապտակին այսպես։ Բացի այդ, կոնֆլիկտի պատճառ է հանդիսացել նաև դարձյալ կատարողներից մեկի եւ անչափահաս տուժողի միջև դարձյալ միջանձնային բնույթի, այսպես ասած, անհրաժեշտ հարաբերությունները։ Քոլեջի պահակը։ Ինչ գիտե որ ես քո հետ հարց ունի, մարավոր հերեկ ինձ կանչեմ ասեմ։ Պահակը Չապերաթաբեկյան է։ Խոսքն այս տղայի մասին է, որի հետ նույն քոլեջում են սովորել եւ իբր տուժողը քոլեջի աշխատակիցներին տեղեկացրել է, որ իր հետ խնդիրներ ունի։ Դեպքը տեղի ունեցել նոյեմբերյանի կենտրոնից 150 մետր հեռավորության վրա, բանուկ տարածքում։ Բայց տարածքում ըստ ձեր քննության մարդիկ չեն տեսել, չեն լսել։ Ըստ քրեական վարույթով ստացված տեղեկությունների միջադեպի դադարեցման պատճառ է հանդիսացել ենթադրյալ անձանց կողմից դեպքին ականատես լինելու հանգամանքը։ Մոտ 1 ամիս առաջ համացանցում տեսանյութեր թերթելիս է տուժող ճանաչված տղայի մայրը պատահաբար տեսել այս տեսանյութը ու անմիջապես դիմել ոստիկանություն։ Նշված դեպքի կապակցությամբ զրույց է ունեցել իր որդու հետ, որին վերջինս պատասխանել է, որ նշված դեպքը տեղի ունեցել մոտ 1 ամիս առաջ, այսինքն 2025 թվականի սեպտեմբեր ամսին։ Հոկտեմբերի 31-ին նախաձեռնվել է քրեական վարույթ մի խումբ անձանց կողմից խուլիգանություն կատարելու, մարդուն առևանգելու եւ ֆիզիկական ներգործություն կատարելու հատկանիշներով։ Թե երբ էր տեսանյութը ներբեռնվել համացանց, հստակ չէ դեռ։ Մինչ այդ տուժողի ընտանիքը դեպքի մասին չի իմացել։ Տեսանյութում հարվածող տղաներից 2-ն են Զորական գյուղից, մյուսները նոյեմբերյան համայնքի այլ բնակավայրերից են։ Հարվածող տղաներից 3-ը 15 տարեկան են, 2-ը 17, 5-ն էլ ունեն մեղադրյալի կարգավիճակ։ Ճշտող հարցին քննիչը մանրամասնում է, նրանցից ոչ մեկը նախկինում հանցավոր արարք կամ հակաիրավական վարք ցուցաբերելու համար ոստիկանության ուշադրության կենտրոնում երբևէ չի հայտնվել։ Նրանց նկատմամբ կալանք կիրառելու միջնորդություններ են ներկայացվել, որոնցից մեկի պարագայում միջնորդությունը ամբողջությամբ բավարարվել է 1 ամիս ժամկետով, մյուս 3-ի մասով միջնորդությունը մասնակի է բավարարվել 20 օր ժամկետով, բացառությամբ մեկի, ում նկատմամբ կիրառվել է տնային կալանք։ Հիմա կալանքի տակ միայն մեկն է, հիմնական հարվածողը, 3-ը 6 օր է արդեն ազատության մեջ են, մեկը 3 օր առաջ է ազատվել, սակայն դատախազությունը միջնորդել է երկարացնել նրանց կալանքը, ինչը դատարանը մերժել է եւ դատախազությունը այդ որոշման դեմ վերաքննիչ բողոք է ներկայացնելու։ Զորականի վարչական ղեկավարի խոսքով գյուղում այդ ընտանիքներում միջանձնային խնդիր, լարվածություն չկա։ Վալենից ներողություն ականքը ծնողдан ականքը ոնց որ օրենքով սահմանված կարգն է, այդ երեխեքին տարել են, քննել են, վերջը ու դատավարությունը գնել շարունակում է։ Այլ մեծ ճշտամանք չկա, երեխեքի ծնողներն էլ են իրանց երեխեքի մեղքը ընդունել են։ Ըստ համացանցում տարածվող տեղեկությունների, տեսանյութում հարվածող տղաներից մեկի հայրը Արթիկի քրեակատարողական հիմնարկի պետի տեղակալն է։ Արդյոք շարունակում է պաշտոնավարել, լուրերի հարցին Արդարադատության նախարարությունից նշեցին։ Միայն այն հանգամանքը, որ անչափահասը մեղադրվում է հանցագործության համար, չի նշանակում, որ նրա ընտանիքի անդամը պետք է ազատվի պաշտոնից։ Տուժող տղան գյուղում է հաշվառված, բայց վերջին ամիսներին գյուղում չի ապրում, տատիկի հետ է ապրում։ Ընտանեկան խնդիրներ կան, բայց երեխաների հարցում ծնողները ուշադիր են, պատմում է գյուղի վարչական ղեկավարը Սուրեն Մարտիրոսյանը։ Մյուս 2 երեխան, որ ձեր գյուղից են էլի, իրենց վարքի մասին ինչ կասեք։ Գյուղի ընտանիք, նորմալ ընտանիք, գյուղի գործով զբաղվող, ված բան որ տեսել են ոչ նկատել, ոչ ընտանիքից, ոչ երեխեքից։ Իրար հետ են այդ երեխեքը, մի դպրոց հաճախ են մեծացել։ Կրթական գերատեսչության հանրակրթության վարչության պետը նշում է, արդեն վերադարձել են դպրոց։ Դպրոցում նախկինում տղաներից ոչ մեկը չի առանձնացել իր վարքագծով։ Տարօրինակությունը իրավիճակի այն է, որ այս երեխաները նման վարքագծով, համենայն դեպս առանձնացող վարքագծով աչքի չեն ընկել երբևէ վատ իմաստով։ Կանխատեսելի չի եղել էլի։ Բոլոր օղակների հետ միասին ուսումնասիրություններ են անում, հանձնարարականներ կան համայնքի տարբեր դպրոցներում։ Գիտեն, խնդիրը այս մեկ պախարակելի դեպքով չի սահմանափակվում։ Տասնամյակներով ձևավորված բարքերի դեմ պայքարելու համար 2025-26 ուստարին հայտարարել են ապահով դպրոցական միջավայրի տարի, անընդհատ իրազեկման, անչափահասների փոփոխական վարքի ուսումնասիրման, մանկավարժների հետ ու միջոցով այդ աշակերտների հետ աշխատանքներ իրականացնում են։ Մտածենք այդ ինչ որ տեղի ունեցել տվյալ գյուղում, ինչպիսին է այնտեղի, ասենք, դպրոցի ուսուցիչների վերաբերմունքը, ինչպիսին է համայնքի
հակազդեցությունը դրան։ Ինչպիսին է ընտանիքների վերաբերմունքը։ Քանի ամիս առաջ ուրիշ ավագ դպրոցի հետ կապված ինձ մոտ բերել էին պատանի որպես հոգեբան, որը կարող եմ ասել գրեթե նույնատիպ իրավիճակում է հայտնվել, նա բուլինգի է ենթարկվել, հասարակության կողմից պարսավել է, որովհետև ինքը տարբեր է, ինքը լավ է սովորում ապագայի նկատմամբ ուրիշ վերաբերյալ, նրանք ուզում են իրենց նման դարձնեն, ինքը հայհոյի եւ այլն։ Համայնքից մինչև լրատվամիջոցներ տասնամյակներով գուցե ոչ գիտակցաբար, բայց ուժի կիրառումը ծեծը չի ներկայացվել որպես թուլության նշան, մինչդեռ 5 հոգով մեկին ծեծելը հենց թուլություն է, այդպես ձևավորվել է էժան հեղինակության մոդելը։ Բանակում է տեղի ունենում հաճախ այդ նույն խնդիրները, որ եթե դու հարվածում ես, դրանով դու կայանում ես, ուժը քո սկսում են ընդունել, գնահատել, հարգել, քեզ հետ հաշվի նստել։ Կան դեպքեր հասարակության մեջ համայնքներում, որտեղ գովեստով են խոսում այն մարդու մասին, որը ուժ է կիրառել կամ իր ուժի պարտադրանքով հաջողության է հասել, իր ցանկացած արդյունքին է հասել։ Ինչն է առողջ մասը, որ հասարակությունը կոնկրետ ցույց է տալիս իր վերաբերմունքը տեղի ունեցածին։ Ինչքան էլ խոսքը անչափահասների մասին է, բայց ըստ հոգեբանի առանց կոնկրետ անձանց թիրախավորելու խնդիրը հանրայնացնելը կարևոր է, քանի որ հանրային արձագանքը եւս զսպող ազդեցություն է ունենում։ Տուժող ճանաչված տղան ըստ համայնքի ղեկավարի առողջական խնդիրներ չունի։ Այսօր նա դարձավ 18 տարեկան։ Այսօր Ալենին հերը բերել է ամբուլատորիա, որպես դինակոչի պատասխանը հավաքեն ներկայացնել։ Ուրեմն հավաքեցինք, ճանապարհեցինք։ Իրինամ Կրչյան, Սերյան Անտոնյան, լուրեր։